խնդիր 349-ը։ Գտեք երկու շրջանագծերի իրարից ամենահեռու և իրար ամենամոտ կետերի հեռավորությունները, եթե շրջանագծերի շարավիղները 4 սանտիմետր և 5 սանտիմետր են, իսկ նրանց կենտրոնների հեռավորությունը 12 սանտիմետր է։ Ենթադրենք, սա 4 սանտիմետր շարավուղով շրջանագիծն է և սա 5 սանտիմետր շարավուղով շրջանագիծն է։ Այս երկու շրջանագծերի կենտրոնների հեռավորությունը 12 սանտիմետր է։ Մենք պետք է գտնենք այս երկու շրջանագծերի իրարից ամենահեռու և իրար ամենամոտ կետերի հեռավորությունները։ Ինչպես տեսնում ենք, իրար ամենամոտ կետերի հեռավորությունները այս երկու կետերի միջև եղած հեռավորությունն է։ Եվ իրարից ամենահեռու կետերի հեռավորությունները, եթե շարունակենք այս շարավղերը, այս կետի և այս կետի միջև եղած հեռավորությունն է։ Պետք է գտնենք այս հեռավորությունը և պետք է գտնենք այս հեռավորությունը։ Ինչպես տեսնում ենք, ունենք 4 սանտիմետր, 5 սանտիմետր այս երկու շարավղերը և այս հեռավորությունը, այս կանհատվածի երկարությունը միասին հավասար է 12 սանտիմետրի։ Ուրեմն, եթե 12 սանտիմետրից հանենք 4 սանտիմետր և 5 սանտիմետր, ապա կստանանք այս ամենամոտ շրջանագծերի ամենամոտ կետերի միջև եղած հեռավորությունը։ 12-ից հանած 4, հանած 5, կարող ենք 4-ին գումարել 5, այնուհետև 12-ից հանել 9-ը։ Տարբերություն չկա, հավասար է 3 սանտիմետր։ Այսինքն, այս երկու շրջանագծերի ամենամոտ կետերի հեռավորությունը 3 սանտիմետր է։ Այժմ գտնենք ամենահեռու, իրարից ամենահեռու այդ երկու կետերի հեռավորությունը շրջանագծերի, այս երկու շրջանագծերի։ Ինչպես տեսնում ենք, քանի որ մենք գիտենք, որ շրջանագծի կենտրոնից դուրս եկող բոլոր շարավիղները հավասար են, այս շարավիղն էլ 4 սանտիմետր է, այստեղ շարավիղը նույնպես 5 սանտիմետր է, ուրեմն ունենք 4 գումարած 4, գումարած արդեն ստացել ենք 3 սանտիմետր, գումարած 5 սանտիմետր, գումարած 5 սանտիմետր և կունենանք այս երկու շրջանագծերի ամենահեռու կետերի միջև եղած հեռավորություն։ Այսինքն, երկու անգամ 4 կամ կարող են գրել 4 գումարած 4 գումարած 3, գումարած 5, գումարած 5, հավասար է 21 սանտիմետր։ Նույնն է, որ գրեինք, քանի որ մենք արդեն գիտեինք, որ այս
3 երկարությունների գումարը հավասար է 12 սանտիմետրի, 4-ին կգումարենք 12 սանտիմետր և կգումարենք 5 սանտիմետր և կստանայինք 21 սանտիմետր։ Ուրեմն պատասխան ունենք երկու շրջանագծերի, տրված երկու շրջանագծերի իրարից ամենամոտ կետերի միջև եղած հեռավորությունը 3 սանտիմետր է և իրարից ամենահեռու կետերի միջև եղած հեռավորությունը 21 սանտիմետր է։